ki israfmanian de sumendes. Ce știți că zeți din coroșunde? Haideți, dar am să-mi vorbesc cu jolirea vajotnele, am cam în grupusiva e din coroase, vor pe susții de ceai meditații și mai multe. Am dezgăbit. Am dezgăbit. E bine că astăzi mai e din Հարգելի տուժողի իրավահաջորդներ, խնդրում եմ, եթե դժվար չի գործի կաններ, ներկայացեք ձեր դիրքորոշումը ասեք։ Պարոն Քնոյանին ճանաչում ենք։ Այո, ի՞նչ կինը։ Ձեր ազգանունը կասեք դիտի։ Ես Ռուսաննա Վարդանյան։ Կարող եք նստել։ Ֆարմանյան։ Դուք դիտին։ Շատ լավ, բոլորդ համաձայնեք, որ… Այո։ Այո, այո, շատ լավ։ Շատ լավ, ուրեմն պարոն Քելոյանի, Ջեմա Վարդումյանի, Ռուսաննա Հարությունյանի, Լիլիա Մինասյան, չէ՞, պարոն Ֆարմանյանի և Էդիկ Հարությունյանի առումով, Ջեմա Վարդումյան, ամենասկզբից ասեցի, պարոն Ֆարմանյանի, ես էլ կներեք, եթե բաց եմ թողեք, կներեք, Տիկին Սաֆարյան, աշվի առնելով տուժողների դիրքորոշումը կարող եք արտահայտել։ Սա ուղղակի կներեք ձեզ ընդհատեմ, որևէ մեկը ձեր ասածը կասկածի տակ չէ, դնում զուտ արձանագրման առումով դատարանը հարցրեց, իրացրեք ձեր իրավունքը։ Որոշումը բողոքարկվելի ամբողջությամբ, որոշումը վերաբերվում է սահմանադրական դատարանը Վահեի Գրիգորյանի կողմից ներկայացված բողոքում վիճակվել է քրեական բողոքադեմների կողմից քրեական դատավարության մենսպեսքի 31.23 և 38.23 կետի հիմքով է բողոքը տերվել։ Բողոքադեմները որոշման օրինակը չեն ստացել այդ ուղբերել ժամանակ և տեղեկացել են, որ 2015 թվականին որոշումը 60 գործի քրեական 50 հատողների ունենակներ ուղարկել է սահմանադրական դատարան։ Այդ ժամանակում է կազմել բողոքը և դտել է, որ բողոքի ներկայացման համար արտառոց է հենց դատարանի նախագահ Վարդանոս Գրիգորյանի կողմից ինչ կողմնակալության բերումով հարուցված սույն դատավարական խարմաշփոթը և թերևս ավելի խորքային պատճառներին մեծող իրավիճակը սույն բողոքի այն մանավասներ ինչ-որ նաև որոշման դեմ բողոքի լրացումներ կներկայացնեմ բողոքական ժամկետի ընթացքում, նաև այլ դիմքերի դեմ, ցավոք նաև, այսինքն ոչ թե ցավոք, որ անցել է սահմանադրական դատարանի դատավոր, այլ ցավոք, որ այսօր այստեղ չէ, ես կաշխատեմ այդ բոլոր դասերը լրացնել, թեև և հրադարանի կողմը շատ լավ ներկայացրեց այդ ամեն ինչը։ Պատանով հաղթել է որոշման առաջադրվող պահանջները, բողոքարկող, որ անդրադարձել է, որ սահմանադրական դատարանի լիազորությունները, դատարան հասել է, անտեսել է սահմանադրական դատարանի լիազորությունները և հաղթել է որոշման առաջադրվող պահանջները։ Բողոքարկող որոշման դատարան անդրադարձել է պաշտպանության կողմի առաջադրած անձնակազմության պաշտպանության փաստարկին և դրա ուսումնասիրման ու գնահատման հիման վրա ես նահանգել, որ անհրաժեշտ է դիմել սահմանադրական դատարան, որպեսզի մեկ տաբանել սահմանադրության 56-1 և 54 թվականները 2015 թվականի փոփոխություններով սահմանադրության 140 և 41 հոդվածները սահմանադրության 78 և 75 հոդվածների համատեքստում տես որոշման դիզրակապիչման սկեպ 1-3։ Դատան ուսույն որոշվում ակնհայտորին դուրս է ընկել իրավասության շրջանակից և իր կոմից կացված որոշման հաղթել է սահմանադրական դատանի մասին հ սահմանադրական ուրիշային պահանջները, որոնք կիրառել են նման որոշումների նկատմամբ և պարտադիր կերպով պետք է պահպանվեն դատաների կողմից։ Այսպես, սահմանադրական դատանի մասին ՀՀ սահմանադրական օրենքի 71-րդ հոդվածի առաջի մասի համաձայն, դատաներն ինձ բաղդում ձգտմող կոնկրետ գործով իրական երկական նորմատիվ իրական ակտի սահմանադրականության հարցով դիմում են սահմանադրական դատարան, եթե հիմնավոր հաստատում են դրա սահմանադրականության վերաբերյալ և գտնում են, որ դրա գործի լուծումը հնարավոր է միայն այդ նորմատիվ իրական ակտի իրական միջոցով։ Նույն հոդվածի առաջի մասում նշված դիմում դատարանը պետք է հիմնավորել իր որոշումը նորմատիվ իրական ակտի վիճակով դրույթի սահմանադրականության հակասելու վերաբերյալ, ինչպես նաև այդ այն հանգամանքը, որ այդ գործի լուծումը հնարավոր է միայն վիճակով դրույթի իրական միջոցով։ Ավելի սահմանադրական դատան դիմում շատ որոշումներով ՍՏՀ 652, ՍՏՀ 701, ՍՏՀ 833, ՍՏՀ 941, անդրադարձել էին որոշումները վարտակված իրավական դիրքորոշումների իրավաբանական բնույթին,
Մասամբես նշելով, որ սահմանադրական դատանն է սահմանադրությամբ և սահմանադրական դատանի մասին նորարարելի իրանք վերապահար, սահմանադրական դրույթների վերաբերյալ դաշնական իրավական դիսկոշում ներկայացնել նորմատիվ ակտերի սահմանադրականությունը գնահատելիս, հակասահմանադրական ճանաչված և կարաժանկետված իրավունքի դոմի հետագա կիրառմանը չպետք է մեխանիկական մոտեցում ցուցաբերվի, այլ այն պետք է իրականացվի հաշվառելով կարաժանկետման հիմքումկած և օրենքով նախատեսված վերոնշյալ գերակայությունների ուսանողական ինտերասկզբունքներից փոխող սահմանադրական դատանի իրավական դիսկոշումը բացառելով նմանակակից սահմանադրական ճանաչված դրույթների ներկայացումը ցանկացած իրավական ակտում։ Դատանի որոշումը չի հիշատակել որևէ իրավական ակտի սահմանադրականության հարց, այս ՍԴ-ի ներկայացրելու պահանջի խնդրանք համաձայն որի այն խնդրել է ՍԴ-ից սահմանադրական նորմերի մեկնաբանություն, որպեսզի ՍԴ-ն իրավացու է տեղ հասարակապես ուստ սահմանադրական լիազորություններից որևէ մեկի իրականացման ընթացքում։ Դատարանը որոշմամբ խնդրել է մեկնաբանել սահմանադրության 56-1-57 հոդվածների 2015 թվականի փոփոխություններով սահմանադրության 150 և 141 հոդվածները, սահմանադրության 78 և 79 հոդվածների համատեքստով, ինչպես ՍԴ-ն իրավացու չի անել առանց որևէ իրավական նորմի սահմանադրականության ստուգման ընթացակարգի, որն ուղղաձեռնել կապված այս օդի հետ։ Այլ խոսքով, դատարանի կողմից որոշմամբ խախտվել է սահմանադրական դատարանի կարգը, որը նախատեսված է սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի 71 հոդվածով։ Վստահորդներս ամենից պնդում են, որ դատարան չէ կարող անտեղյակ լինել օրենքի այսպիսի հստակ և միաշնակ պահանջից, և այս միջնորդության որոշման նպատակ է անհարկի ձգձգել սույն դատավարությունը, եթե իհարկե այլ ավելի հակաիրավական ծրագրի մաս չէ նման որոշման կայացումը։ Դատանի որոշումը ուղղակիորեն հակասում է ծրագրի դատանի դեպ որոշմանը։ Այս առումով Հոգաբեր հաստատել է, որ դատանի որոշում կայացնելիս ուղղակի համալրորեն և կամայական մեկնաբանությունները համարել է, որ սույն հարցի վերաբերյալ վիճակը դատանի 10-11-2018 թվականի և ԵԴ-07-43-006 որոշման պատահարկած դիրքորոշման հետ համաձայն չէ, իսկ փոխարենը համաձայն ունի դիրքորոշման հետ, որը մերժվել է վճռվել դատանի կողմից։ Մասնապես դատանի կողմից ակնհայտորեն առանց որևէ հիմքի փորձ է արվել սահմանադրականության ստուգման առիթ երկինք չակերտավոր ստեղծել սույն գործով վայրը կասեցնելու և ՍԴ դիմելու համար։ Միաժամանակ և դիրքորոշման դատանը վճռվել դատանի ուղղակիորեն հակասող դիրքորոշումը հայտնել։ Այսինքն դատանի կողմից 2005 թվականի սահմանադրական 56-1 հոդվածի մեկնաբանությունը ոչ միայն չի բխում իշխանության իրականացման կարգի վերաբերյալ ամփոփող երկրորդ հոդվածի պահանջներից, այլև ուղղակիորեն հակասում է դրան, որքան են ոչ սահմանադրության նախատեսված պետության գլխի անձեռնմխելության մասին դրույթը ընդգրկման որոշակության հակաս ունենա, այն որևէ դեպքում չի կարող վերաբերելի լինել սահմանադրական կարգի հիմունքների նկատմամբ ոտնձգությունների մեղադրանք կորան առավել ևս իշխանության իրականացման կարգի։ Նմանապես, երբ խոսքը վերաբերվում է քրեական նույնպեսի 301 հոդվածով նախատեսված սահմանադրական կարգի տապալման մեղադրանքի դեմ անձեռնմխելության պաշտպանության անդրադրելությանը, քրեական նույնպեսի սահմանադրական դիսպոզիցիան ներառում է սահմանության առաջին 5-7 հոդվածներով կամ 6-7 հոդվածի առաջին մասում նախատեսված որևէ նորմով հաստացի վերացնելը, որն արտահայտվել է իրավական համակարգում այդ նորմի գործնական դադարեցված։ Սահմանության առաջին 6-7 հոդվածները նախատեսում են Հայաստանի սահմանադրական կարգի հիմունքները։ Բացի այն, որ սահմանադրության սահմանադրական կարգի հիմունքների մասին գլխում ներառված և քրեական օրենքի 301 հոդվածի դիսպոզիցիան հիշատակված հոդվածներից առաջին երկուսը հանդիսանում են սահմանության հարատև և անփոփոխ հոդվածներ, ապա երբ իրենց իրավաբանական ուժով անառարկելիորեն գերակայող սահմանադրական մյուս հոդվածների նկատմամբ, ինչպես քննարկվեց վերը, սահմանության 3-6-7 հոդվածների ևս իրենց բովանդակային արժեքով պայմանավորված գերակայում են սահմանության մյուս հոդվածներում ներառված նորմերի և հատկապես տեխնիկական բովանդակության նորմերի նկատմամբ։ Նման նորմերի գերակայության ուժով դրանք ևս պետության գլխի անձեռնմխելության մասին նորմի հարաբերությունները կարգավորվում են ոչ թե դոկտրինի իրավամբ, այլ այն պարզ իրողության բերումով, որ այդ նորմերը լինելով Հայաստանի իրավակարգի հիմունքներ նախատեսող նոր սկզբունքներ կամ իրավական արժեբանական արձանագրումներ ամրագրում են այն սկզբունքները, նպատակները և արժեքները, որոնց համապատասխանաբար պահպանությունը, իրագործումը և պաշտպանությունը Հայաստանի Հանրապետության գոյությունական առաջնային խնդիրներ։ Իրենց իրավաբանական ուժով այս նորմերը ստորադասերը դրանք ապահովման համար նախատեսված
տեխնիկական բովանդակությամբ եւ կարգավորումներ նախատեսում նորմերի, ինչպիսին է օրինակ սահմանության 56-1 ոլորտով նախատեսված պետության բախի ազերնության մասին կանոնը, հակասահմանական մոտեցումը որպես սահմանության պահպանող արժեքներին, սկզբունքներին եւ հետապնդող նպատակներին հակառակ մոտեցում։ Նման դեպքում հակադրվող նորմերի միջև բաշխում լուծում ժեշտ է բախվող կամ հակադրվող նորմերի համար դոկտրինի կիրառման, որի ուժով գերակայող ուժ ունեցող նորմերի լույսով կամ ուղղությամբ են մեկնաբանում բախվուցած են իրավական ուժ ունեցող նորմերը։ Ապա եւ վեճի նյութի կապակցությամբ ակնհայտ է, որ գերակա ուժ ունեցող նորմերով պահպանվող եւ պաշտպանվող սկզբունքների եւ արժեքների նկատմամբ մտածումների վերաբերյալ որևէ նորմ չի կարող մեկնաբանվել այն իմաստով, որ բացառիկ պետության օրինական հակազդեցություն այս սկզբունքներին եւ արժեքներին դեմ ոտնտկություններ արգելող իմաստով։ Այլ խոսքով, սահմանական կարգի պաշտպանությունն ու պահպանության մոտած իրավական մեխանիզմները չեն կարող արտահայտել դրանց նկատմամբ ոտնտկող որևէ անձի անձեռնմխության մասին իրավական նորմերի ուժով։ Այսինքն, ինչպես եմ մեր հնարավոր իրավիճակում, երբ գործ ունեք սահմանության 2 թվականով նախատեսված իշխանության իրականացման կարգին են կատարված ոտնտկությունների դեպքում անձնական մասին դրույթի ստորած իրավական ուժերով հաստատ չկիրառելու է, այստեղ ևս նույնը վերաբերում է նաև սահմանական կարգի հիմունքները նախատեսող մյուս նորմերով սահմանության սահմանական կարգի հիմունքների դեպքում հիմնարար սկզբունքներ նախատեսող ուղղվածները նախատեսված սահմանադրական կարգի պահպանության դեպքում։ Բողոքարկող որոշման բողոքարկումների իրավունքների խախտումները։ Որոշման պետության գլխի դեմ մեղադրանքի և խախտման միջոցի նկատմամբ սահմանադրականությամբ նախատեսված անձնմխության դրույթի կիրառում ուղարկման վերաբերում է բողոքաբերների հարազատների կյանքի իրավունքի ընդհանրակարգային երաշխիքներին։ Սույն իրական գործի շրջանակներում որևէ մեկի և առավել ևս պետության գլխին հետապնդումներ ձեռք պահելու նպատակով անձնմխությամբ օժտելը անջատելի միջամտություն է պետության կողմից կյանքի իրավունքի խախտումների արդյունավետ ֆունկցիան բողոքաբերի իրականացումը։ Դատարանի որոշման բարձրագույն մոտեցումները ուղղակիորեն հակասում են սահմանության 3-րդ և 24-րդ հոդվածներին։ Կյանքի իրավունքի խախտումների դեպքում պետության կողմից արդյունավետ ֆունկցիան իրականացնելիս պոզիտիվ պարտականությունը ոչ միայն այս տարի միջազգային առնվազն սահմանության ամրագրված պարտադրությունն է, համապատասխանաբար և հայելային անդրադարձով այդպիսին է նաև այդ ակտերով նախատեսված ուժերի իրավունքները։ Բողոքաբերները հիշեցնում են վերակնիշտական, որ Սույն Տրիական գործը քննվում է միաժամանակ նաև իրենց հարազատների սպանության մեր հանգամանքներին բացահայտման ուղղությամբ։ Սա միայն ձևական կապ չէ մեղադրյալ Քոչարյանին առաջադրված մեղադրանքի հետ։ Սույն Տրիական գործի շրջանակներում քննության առարկան են կամ պետք է լինի գործի ոչ բոլոր նյութերի ծանոթ լինելու գերումով պնդում պայմանական է մահաբեր ուժի գործադրման բոլոր հանգամանքները և դրանցում ներգրավված ազնվ շրջանակը։ Ավելին, Սույն Տրիական գործի շրջանակում ԱԱՑ ոստիկանության և բանակային ստորաբաժանումների 2008 թվականի մարտի 1-ին հուսի 2-ի գիշերը դեպքերին ներգործության և հրամանատարական շրջային բացահայտման կապակցությամբ առաջնային նշանակություն ունի ոչ միայն Միրադեր Քոչարյանի գործողությունների քննություն և դրանց իրավական գնահատականների արժանացնելը, այլ նաև հրամանատարական շրջային միջոցառումների ներգրավման կապակցությամբ հենցի ունեցած տեղեկությունների կատարած ուղղությունների, տվացած բանալությունների, կարգախոսությունների, հրամանների, թույլտված բարձողումների և իրենց վստահված իշխանության անգործության հնարավոր հանգամանքները կազմելը։ Միտեղ բողոքարկող որոշման դատարան է կյանքի իրավունքի խախտումների պետության քննության պոզիտիվ պարտականությունը, օգնել մեղադրել Քոչարյանի ուղղությամբ դեպքերի կապակցությամբ ամենատեղեկացված և շատ բարձր համանակամությամբ ամենաներդրված պետական պաշտոնյայի արդեն իսկ կասկածի տակ է դրել հակառակ սահմանության 3-րդ հոդվածի կանխերին։ Այս մեր դիրքորոշումները ներկայացվեն միջազգային իրավունքի Սույն փաստական իրավիճակի վերաբերելի կարգավորումների հիման վրա։ Որպես նախաբան հարկ է նշել, որ միակ իրավունքում հանդիպած պետության գլխին վերաբերելի համանման իրավիճակը մինչև հիմա եղել է միայն Ուրեչյան և Պավլիչենկոն ընդդեմ Մոլդովայի գործով, Մոլդովայի նախագահի սրբության գործով անձեռնմխության կանոնի վերաբերյալ։ Այս գործով նկատել է, որ պետք է խուսափել պետության գլխին վերապահված անձեռնմխության
առանցային կիրառելու համար հակադիր շահերը չշվելու կիրառումից, դիմողների դատական պաշտպանության իրավունքի կողմից երբեցյան ձգտի պաշտպանությունները անխոչնդով կատարելու համար երաշխիքների տրամադրման հանրային շահում դիսկողմից։ Եվ մեխանիկորեն նման անձեռնմխելիության տրամադրումից և որ նման անձեռնմխելիության կիրառումը եղել է կոմերցիայի 6-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված արտադատական իրավունքի անհամաչափ միջամտության հայեցակտում։ Պետյան դրսի անձեռնմխելիության մասով կարգավորների բացակայության պայմաններում նախորդ նշված գործը քննելիս հղում էր արվել և որպես համապատասխան կարգավորում հիմք ընդունել իր նախկինում պարլամենտների անդամների մասով անձեռնմխելիության վերաբերյալ կարգավորումները։ Սույն քրեական գործին վերաբերելի մասով քննելով Կորդովան ընդդեմ Իտալիայի գործը Եվրոպական դատանկության առարկայի պարլամենտի անդամի կարգավիճակից բխող անձեռնմխելիության սահմանների որոշակության հարցը։ Մի հետ նշել է, որ կոնվենցիայի նպատակների և կարգավորման առարկայի անհամատեղեն միայն իրողությունը և պետությունները սահմանելով պարլամենտի անդամի անձեռնմխելիություն, պարլամենտի անդամի կարգավիճակում կատարված վերջին գործողությունների համար իրենք իրենց ազատում են մի հետ նախատեսված սեփական պարտականություններից։ Այս դեպքում խոսքը վերաբերում է պարլամենտի անդամի դեմ քաղաքացիական հայց հարցերի միջոցով արտադատականության իրավունքի իրացման դիմող իրավունքի սահմանափակումներն այն ինքով, որ մյուս կողմը անձեռնմխելիությունից օգտվող պարլամենտի անդամն է։ Այս կապակցությամբ մի հետ հիշեցրել է նաև, որ կոնվենցիան երաշխավորում է ոչ թե պատրանքային այլ գործուն և անցունավետ իրագործել իրավունքները։ Միևնույն վեցերորդ հոդվածի առաջին մասի և մասնավորապես և իրավունքի գերակայության սկզբունքին առհասարակ յովին Հակոտնյայի համարել պետությունների այն հնարավորությունը, որի գործադրման պաստարադարձյան իշխանազանցությունը կարող է սահմանափակվել որոշակերպում գործերի նկատմամբ անձեռնմխելիության ուժով։ Նույն ապահովման մոտեցումով մի հետ դրսևորել նաև ցանկից ընդդեմ Հունաստանի և ՖԱԴ-ն ՄԹ գործերով կրկին քննարկելով պարլամենտի անդամի անձեռնմխելիության պաշտպանության բերումով արտադատականության իրավունքի անհամաչափ սահմանափակման հարցը։ Նկատելի է, որ որևէ պաշտոնյայի անձեռնմխելիության բերումով իրավունքների միջամտությունը մի հետ մոտեցմամբ առայսօր անհնարի է և մի հետ պաշտպանների հետ անհամատեղելի համարվել նույնիսկ քաղաքացիական իրավունքների և պարտականությունների վերաբերյալ գործերում կոմերցիայի 6-րդ հոդվածի համատեքստում։ Նման միջամտությունն առավել ևս անհամատեղելի է լինելու նպատակների և առարկայի հետ, կոմերցիայի նպատակների և առարկայի հետ, եթե այն վերաբերվեց կյանքի իրավունքի ընդհանրակայքային պաշտպանության։ Նշեցնենք, որ այս հարցի կապակցությամբ կոնվենցիան անառարկելի մոտեցում ունի, անառարկելի մոտեցումն այն է, որ կյանքը իր արժեքի բերմամբ կոնվենցիայի կողմից պաշտպանվող արժեքների աստիճանակարգության մեջ զբաղեցնում է բարձրագույն դիրք։ Իսկ Եվրոպական կոնվենցիայի կրատիստան սույնգրիական գործի փաստակազմի հետ նույնիսկ մասնակի համընկնող որևէ գործ չկա, ոչ այն պատճառով, որ կոնվենցիան ունի տարբերվող դիրքորոշում կյանքի իրավունքի ընդհանրակարգային պաշտպանության մասով համայնակ քաղաքացիական իրավունքների և պարտականությունների դեպքում արտադատականության, այլ այն պարզ իրողությամբ պայմանավորված, որ կոնվենցիայի մասնակից որևէ պետություն կյանքի իրավունքի խախտման դեպքում անգամ չի փորձել ոտնձգել այս ընդհանրակարգային իրավունքների նկատմամբ կոնվենցիայի մասնակից որևէ պետության դատական իշխանություն իր գոյությունն ու նպատակային կոչվածությունը դեպքի վիճակի չի եղել արժեզրկել այն աստիճան, որ իր որևէ պետական պաշտոնյայի ներքին ազգային իրավունքով վերապահված անձեռնմխելիություն մեկնաբանվի այնպիսի սահմանմամբ, որ դա համեցնի կյանքի իրավունքի ընդհանրակարգային պաշտպանության խախտումը։ Դատանի կայացրած որոշում այս կապակցությամբ ոչ միայն ապշեցնող հակատրամադրության, այլ նաև սահմանության 3-րդ հոդվածի Հակոտնյա և անթափանց հակամարտական մոտեցման և միջազգային իրավամուծության ուշադրությամբ է։ Այն պետք է մերժվի առաջնահերթությամբ, հենց սահմանության այս հոդվածի նպատակներին ուղիղ հակասության հիմքով, քանի որ կասկածուտակի առում կյանքի իրավունքի ընդհանրակարգային երաշխիքների կայունությունը հայկական իրավունքում նրանց ծանրաբեռնելով անձեռնմխելիությամբ։ Դատարանի թիմ տված ընդհանրակարգային խախտումները խախտվել են կողմերի հավասարության և մրցակցության սկզբունքը։ Բողոքաբերները պնդում են, որ դատարանի որոշմամբ և այն կայացնելու ընդհանրակարգի կոպիտ խախտմամբ նրանք զրկվել են մրցակցային դատավարության ընթացքում իրենց դիրքորոշումները ներկայացնելու հնարավորությունից։ Բողոքաբերները պնդում են, որ ի տարբերություն իրենց պաշտպանության կողմից Մեղադյան Քոչարյանը ամբողջությամբ և լիարժեքորեն իր որոշմամբ
Հնդարկով հարցի վերաբերյալ իր որոշում արտահայտել է, մինչդեռ իրենք ողջունելու այդ հնարավորությունից զուրկ են եղել։ Մասնավորապես մեկ շաբաթ տևած Կալանքի գործով լսումների ժամանակ մեղադրյալ քոչ Արմեն պաշտպանները հնարավորություն են ունեցել դատան ներկայացնելու գործով բարդը կասեցնելու և ՍԴ ուղարկելու մասին իր որոշումները մինչդեռ ես 13/2019-ին նախագահ դատավոր Դավիթ Երկրորդի կողմից ողոքաբերների ներկայացուցիչի մասով արգելվել է նիստի մասնակցությունը և դիրքորոշումներ արտահայտելու քնքու առարկայի նկատմամբ։ Այսպես, որոշումը դատարանը կայացրել է Ռոբերտ Քոչյանի պաշտպանների միջնորդությունների և լրացում շարադրված հաստատների հաշվի առումով, որոնց իր կողմից ստացվել և լսվել է, ինչպես նաև հաշվառելով հանգամանքները հստակորեն արձանագրելու իր որոշմամբ, մասնավորապես նշելով, որ մինչև սույն որոշման կայացումը մեղադրյալ Ռոբերտ Քոչյանի պաշտպան Խուդոյանը, ապա նաև որ Բելյանը դատարանը ներկայացրել միջնորդություններ ՀՀ սահմանական դատարան դիմելու և գործի բարույթը կասեցնելու մասին, որ լուծումը դատարանի որոշման հետաձգվել է մեջբերման ավարտ։ Այն է տեսույն որոշման կայացման մասով թվարկելով այս որոշման 15-րդ ուսումնասիրված նյութը նշել է, որ գործի ու ձևի հետազոտման արդյունքներով հաշվի առնելով նաև սահմանական դատան դիմելը վերաբերյալ Ռոբերտ Քոչյանի պաշտպանը Խուդոյանի և Օրբելյանի ներկայացած փաստաթղթերը ելնելով քրեական գործը ողջամիտ ժամանակ ընդունելու և ուծելու քրեական օրենքի պահանջիչ հաշվի առնելով, որ արդյոք հիմնական կասկած կիրառման ենթակա իրավական ակտերի սահմանադրականության և սահմանադրության նորմերի իրավական բնակավության բացահայտման հազարությունը մեկնաբանման առնչությամբ դատարան փաստում է, որ կիրառման ենթակա և գործի լուծման համար անհրաժեշտ համատին իրավական ակտերի սահմանադրականության հարցը պարզելու համար անհրաժեշտ կլիներ սահմանադրական դատարան և քրեական գործի բարձր կասեցնել, որպեսզի հետևությամբ դատարանը հանգեցնում է հետևյալ փաստարկներով և հիմնավորումներով։ Որոշում կայացվել է քրեական դատավարության օրենսդրի 31-20 կարգով կողմի միջնորդության հիման վրա։ Մինչդեռ այս կապակցության բողոքաբերները դիրքորոշումները արտահայտելու հնարավորություն չեն ունեցել, ինչով և խախտվել է սահմանության 62-20 առաջնամասով նախատեսած բողոքաբերների գործի մրցակցության սկզբունքով քննության քրեադատավարական օրենքի 27-20 նախատեսված իրավունքը։ Որոշում չի կայացվել առաջին դատարանի կողմից։ Դատարանի կողմից որոշման հանգեցրած բարույթը տեղի ունեցել սահմանադրության 63-20 առաջի և դատական օրենսդրի սահմանադրական օրենքի 71-20 առաջի մասով նախատեսված պարագաների կոպիտ խախտումը։ Նախ որոշմամբ դատարանը նախադատելի է համարել առանձին փաստեր, որոնք դեռևս չեն հանգեցրել սեփական քննության առարկա։ Մասնավորապես որոշման գործի դատարական նախապատմությունը խորագրի ներքո դատարանը նշում է, որ 2008 թվականի մարտի 2-ին, 2008 թվականի մարտի 1-ին ծի երկուսնկած ժամանակահատվածում Երևան քաղաքում տեղի ունեցած հրազենի պայթեցիկ նյութերի գործադրմամբ սպանսումները զուգորդված զանգվածային անկարգություններ հրահրելու և կազմակերպելու փաստ հաշվի առնելով հարուցվել է քրեական գործապան, նշում է, որ 2008 թվականի մարտի 24-ին, 2008 թվականի մարտի 1-ին և 2-ին Երևան քաղաքում տեղի ունեցած զանգվածային անկարգությունների ժամանակ ակնհայտ անձանց կողմից Դավիթ Պետրոսյանի, Գրիգոր Գևորգյանի, Տիգրան Խաչատրյանի ներողություն, Գրիգոր Գևորգյանի, Տիգրան Խաչատրյանի, Արմեն Խորմանյանի, Գորգ Քլոյանի, Հովհաննես Հովհաննեսյանի, Զաքար Հովհաննեսյանի, Սամվել Հարությունյանի, Ամլետ Թադևոսյանի և Տիգրան Ազարյանի մահվան դեպքերի արդիվ հարուցվել է քրեական գործը և միացվել է մյուս քրեական գործին։ Դատարանի կողմից այս ենթադրյալ փաստերի մասնապես տեղի ունեցած զանգվածային անկարգությունների ժամանակ շակերտներում որպես հաստատված փաստերի կարգավորումների իր համար ինքնաբացակի պարտադիր հիմքին, քանի որ դատավարական նախապատմության մեջ դատավորը չի ներառել մեր կողմից ճանաչված կամ ներկված փաստերը, օրինակ Սաղաթելյան ունեմ Հայաստանի գործով կայացված և ապա մի շարք այդ գործերով վերահաստատված այն փաստը, որ կառավարության կողմից բերված չեն եղել զանգվածային միջոցառումների մասնակիցների գործողությունների ոչ թեպետ անկարգ բնույթը վկայող ապացույցն է, դատարանը առանց փաստերի սեփական հետազոտման ի սկզբանե արտահայտում է այն դիրքորոշումը, որ զոհերը տեղի ունեցած զանգվածային անկարգությունների ժամանակ, մինչդեռ ես զոհերի փաստը դատարանը վերաբերելի է համարում այս մեղադրանքին, ապա մեղադրանքի փաստական հանգամանքներին հավասարապես պետք է վերաբերել լինել այն ելակետը, որ այդ զոհերը հնարավոր է տեղի ունեցել ոչ թե զանգվածային անկարգությունները, այլ սահմանադրական կարգուց ապահով լինելու պայմաններում, որն էլ հանդիսանում է դատավորի կողմից սույն գործով քննվելիք մեղադրանքի առարկան և որն էլ ի սկզբանե բացառող դատավորությունները առել դատարանը իր որոշման մեջ։ Դիակատավարական օրենսգրքի 25-20 համաձայն դատավորը ապացույցները գնահատվել են ներքին համոզմամբ, քրեական դատավարություն ոչ մի ապացույց նախապես հաստատված ապացույցի ուժ չունի։
բացեցույն որոշմամբ կայացվածնույն օրը իսկ դատարանցույն քրեական գործի բոլորություն հատողները որոշմամբ հետ մեկտեղ ուղարկել է սահմանական դատարան։ Այս կապակցությամբ մենք ունենք երկու դիտարկում, հավդականը սրա անմիջապես ՍՏ ուղարկելով և դրանք կացելով քրեական գործին, եթե դրանք կացելով քրեական գործին նյութերը թույլ չի տվել, որպեսզի դատավարության մյուս կողմերը օգտվեն որոշման բողոքարկման իրենց իրավունքից, քանի որ վերաքննիչ քրեական դատանը չէ կարող քննել կողմերի բողոքները առանց քրեական գործին նյութերի, և երկրորդը սահմանադրական դատանի մասին սահմանադրական օրենքի նոր կարգավորումների համաձայն դատան ամենևին էլ պարտավոր չի եղել քրեական գործն ուղարկել սահմանադրական դատան, այսինքն քրեական գործը միտումնավոր երկրի հայեցողության բանաց որևէ պատճառի ՍՏ ուղարկելով ակնհայտորեն խոչընդոտել է բողոքադեմների բողոքարկման իրավունքը։ Վերաքննիչ գործ բերելու բողոքադեմների իրավունքը քրեական դատավարության ընթացքի 6-րդ հոդվածի 11 կետի վկայակոչմամբ և 3-1 հոդվածի 3-րդ կետի վկայակոչմամբ գտել է բողոքադեմը գտել է, որ որոշումները բողոքարկման ենթակայելի կողմից, այս իմաստով 2008 թվականի մարտի 1-ի գործից անջատված երդական ուղարկված քրեական գործի ուղարկը կասեցնենք ես դիմերի վերաբերյալ դատարանի որոշմամբ են վերակնի գործ ներկասել է բողոքարկների բողոքավարների դատավարական իրավունքը։ Սույն բաղում նկարագրված ֆակտումները անուսապելերին հանգեցնում է սահմանադրության 24-1-2 հոդվածներում նախատեսած բողոքադեմների հարազատների կյանքի իրավունքի ընդհացակարգային պաշտպանության, արդյունավետ քննության իրավունքի խախտման, ինչ քրեական դատավարության օրենսդրումի իմաստով որոշում բեկանելու ուղիղ և բավարար հիմք է, որ վերածանձով պահանջում է դատարանից բեկանել ամբողջությամբ 2019 թվականի մայիսի 20-ին կայացված Երևան քաղաքի Արաչիացյանի ընդհանրացյան դատարանի կողմից 02-253-01-19 կայացված որոշումը, որը ձևակերպվել է որպես սահմանադրական դատան դիմելու և գործի վարորդ կասեցնելու մասին վերտահության փաստաթուղթը և գործը վերադարձնել Արաչիացյանի դատարան այն հսկողությամբ ունելու համար։ Վերածանց Վահե Գրիգորյան։ Ավարտեցիք դիտասարքը։ Հիմա անցեք ձեր բողոքին, բողոքը հիմնավորելու համար ձայնագրումա դիտասարքը։ Խափանման միջոցի առնչության։ Լսում ենք ձեզ դիտասարքը։ Ես կարամ ձեզ տրամադրել։ Ինչ անենք։ Եթե պետք է ես կարող եմ կարել։ Բայց հետ տալու պայմանը։ Հետ վերադարձնելու պայմանը դիտի սարքը։ Հենց ավարտեք, եթե տալիս։ Համեց եք, լսում ենք ձեզ։ Ես լրացնում եմ Գրիգորյանի տեսակետը, որ գործի դատավարական նախապատմության մեջ հետաքրքիր ընտրություններ են կատարվել գործի փաստերի շարադրման առումով։ Եվ ըստ էության շատ ներերություն ձեզ ընդհատեմ, կարգադրիչներին խնդրում եմ պատուհանները փակեք աղմուկը խանգարման։ Հարգելի դատավարության մասնակիցներ, ներկա գտնվող անձինք, հասկանում եմ, որ տևական ժամանակ անցել, միգուցե նաև օգնել եք, բայց հորդորում եմ, խնդրում եմ դրսևորեք զսպվածություն, թույլ տվեք մեր աշխատանքները կազմակերպել։ Հիմնական գործի դատավարական նախապատմության հետ կապված և փաստերի շարադրման հետ կապված ես այլ ֆակտիկ ունեմ, որ եթե բազմաթիվ փաստերը ստեղծության շարադրվել, նաև այդտեղ կերևա մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի որպես անձի մեծածավան գործողություններ կատարելու ունակությունը, և քանի որ խափանման միջոցի ընտրության ժամանակ շատ կարևորվում է այդ հարցը, թե ինչպես կարող է խոչընդոտել Հանրապետության երկրորդ նախկին նախագահը այս գործով արդարադրության իրականացման, ես ուզում եմ առարկայական վերադառնամ քրեական գործով ձեռքբերված ապացույցներին և հիշատակեմ, որ 2008 թվականի փետրվարի 20-ից մարտի 1-ի ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության հայրենակարգ Երևանում ընթացել են հետընտրական զարգացումները և քաղաքացիները արտացրել են հանրահավաքներ Հայաստանի Հանրապետության իշխանությունից պահանջելով կեղծված ընտրությունների վերահաշվարկ կատարել։ Այնուհետև փետրվարի 23-ին ժամը 18-ին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը անցկացրել է հորդակցություն
Եվ հրահանգավորել հանրապետությանը համար հրազդակուժերի ձեր զորացույցի վիճակի եւ զոհ տեղափոխել Երևանի տարածքով։ 2008 թվականի փետրվարի 29-ին ոստիկանությունում անցկացել է չակերտավոր խորհրդակցություն, որի մասնակցել են ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներ, որտեղ որոշում է ընդունվել 2008 թվականի մարտի 1-ի վաղարացության ժամը 5:00-ում ծրել հանրապետը օպերայի տարածքը չակերտավոր մարտերի նպատակով իրականացնել տեղի զնուցում ամենական գործողություններ։ 2008 թվականի մարտի 1-ի վաղարացության տեղի զնուցում օպերացիայի մասնակցել են նաև Լեռնային Ղարաբաղի դեպքում խմբեր և ֆիզիկական անհամաչափ ու անտեղի ուժի գործադրմամբ իրականացվել է հանրապետի մասնակցելի ճնշելու նրանց տարածքից համելու գործընթացը։ Այնուհետև հանրապետի առավել ակտիվ մասնակիցներին և Լևոն Տեր-Պետրոսյանի կոմունիստերի տասնյակ անձանց իրականորված ամենական բարելեն ոստիկանությունից։ 2008 թվականի մարտի 1-ի կեսօրին զորքը զինված եղել է Երևան քաղաքի տարբեր փողոցներում, այդ թվում կառավարության շենքի մոտ եղել են այս զինված այդ խմբավորումներ, ոստիկանության ներքին զորքի ծառայողներ, որոնք երկրամ իրականացրել են նախապես պլանավորված իրենց ապօրինի չակերտավոր գործառույթը հարավարտը վերջնականացնելու մտադրությամբ, կիրառել զենք, այդ թվում արգելված զենքի հատուկ միջոց, առաջացնելով 10 մարդ։ 2008 թվականի մարտի 2-ին հարուցվել է քրեական գործընթացը, ձևակերպել է նախկին ձևակերպումով, որ 2008 թվականի մարտի Վահե Գրիգորյանի կողմից ես հրապարակեցի, ինչպիսի ձևակերպում է տրվել այդ հաստատությունը։ 2008 թվականի մարտի 24-ին հարուցվել է մեկ այլ քրեական գործ, որը վերաբերել է 10 անձանց մահ։ Ատական չեմ ընդգծում, որ մարտի 24-ին է հարուցվել 10 անձանց մահվան փաստերի կապակցությամբ քրեական գործը, որպեսզի նաև հետագայում հակադարձելու ժամանակ պաշտպանության կողմը անդրադառնա այս 24-ով հետո քրեական գործերը մահվան փաստերով հարուցելու անդամակի։ 2018 թվականի հունիսի 3-ին հարուցվել է քրեական գործ և այն միացվել է մեկ այլ գործի, դա վերաբերվել է պաշտպանության նախարարի կողմից այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ համանդրական կարգը տապալելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործին։ 2018 թվականի հունիսի 26-ին Ռոբերտ Քոչարյանին առաջադրվել է մեղադրան։ Այնուհետև առանձնացվել է գործի բարութով կազմված մեղադրական եզրակացության գործն ուղարկվել է դատարան։ Ագիր դատարան, ես զգում եմ, որ սույն գործով, իսկ սկզբանե հակադարձեմ մեղապաշտպանության կողմին իր այն առարկության կապակցությամբ, որ մենք այսօր գող բերել իրավունք չունենք, և դա ասենք մեկնաբանվել է քրեական դատավարության ըստ 284-88 հոդվածների համատեքստում, ես ասեմ, որ մենք ուժող կողմ ենք, և ուժող կողմ ենք, մեղադրանքի կողմ ենք, և մեղադրանքի կողմի համար կներեք ինչ ապայել, ինչ ապատայել, դա չարժը դատարացրեք, հարկադիչներ օգնեք, եթե ինչ-որ խնդիր կա, թող շտկեն։ Կներեք դիկին Սարգսյան, ներեցում եմ խնդրում ձեզ ընդհատելության համար։ Ուժով եւ նրա ներկայացուցիչը գտնում է, որ բողոքարկով դատական ախտով թույլ է տրվել դատավարական եւ նիթական օրերի խախտում, խախտվել է քրեական օրենսգրքի 7-րդ քրեական դատավարության օրենսգրքի 7-23-րդ սմին եւ ժամանակին եւ 130 հոդվածների պահանջները, որոնք համաձայնվել են քրեական դատավարության օրենսգրքի 358 հոդվածի պահանջների խախտմանը, սահմանադրության 61-63 հոդվածների պահանջները, մարդու իրավունքների հնարավորության մասին Եվրոպական կոնվենցիայի 2-րդ 13-րդ հոդվածը, և սահմանական դատարանի կողմից կայացված 14-21 որոշման պահանջները, նախադեպային որոշումների պահանջները, և սխալ է կիրառվել քրեական դատավարության ըստի 145 հոդվածի դրույթը, մի եքինգերորդ հոդվածի և սույն բողոքում նշված նախադեպային դատական ակտերի պահանջները եվրոպական դատարանում։ Հղումներ, նկատի ունենալով, որ կյանքի իրավունքի խախտման վերաբերյալ Վահե Գրիգորյանը նույնպես մեջ բերել է գրեթե նույն նախադեպային որոշումները, որոնք ես ներառել եմ իմ ողոքում, ես դրանց անդրադարձ չեմ անում, միայն ուզում եմ հայտնել, որ դժող Արթուր Ավակյանը ու Շահերը ներկապային ներկայացնում են 2008 թվականի մարտի 1-ին Երևան քաղաքում տեղի ունեցած դեպքերի, այն էլ ոստիկանության կողմից խաղաց ցուցարարների նկատմամբ մարդեր ուժ գործադրելու, զինված ուժերը ներքարտական կյանքի ներքարշելու, Հայաստանի մայրաքաղաք զորք մտցնելու և խաղաղ խաղակների մասնակիցների նկատմամբ զենք կիրառելու, կրակելու զոհ է դարձել։ Ավակյանը 2008 թվականի մարտի 1-ին Հայաստանի իշխանությունների կողմից ծրագրված օպերացիայի շրջանակներում մահապետ ուժի կիրառման առումով
ստացել է հրազդանային ծանր վնասված դեմքի շրջանում եւ վերջինս պատահականությամբ է ոչ մնացել։ Հիմքը ունելով վերոնշյալ նախագծային դժվարների պատճառները, մենք արձանագրում ենք, որ տեղը ունեցել մի երկրորդ հոդվածի խախտում եւ դժոխ կարող է հետամուտ լինել երկրորդ նախագահական խախտման միջոցի ընդունման հարցի քննարկմանը, ունենալ կարծիք դիպորոշու ինչը դատան ակնհայտորեն խախտել է։ Սա մրցակցության սկզբունքի կոպիտ խախտում է։ Արգիծատերան շարունակելով իմ պնդում եմ իմ բողոքի մյուս հաստատները նախագեպային որոշումները սույն գործին վերաբերել լինելու մասով, հաղում եմ կատարել Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի կողմից 1985 թվականին ընդունված դժողու դերակրիական իրանքի և դատավարության շրջանում 11-րդ հանձնարարականի նախաբանում հատուկ ընդգծված այն դրույթին, որ ելնելով այն հանգամանքից, որ քրեական արտադրության նպատակները ավանդաբար ձևակերպվել են պետության և իրավախախտի միջև հարաբերությունների տիրույթը, մինչ արդյունքում այս համակարգի գործառում հաճախ բարձրացնել ուժողի ցակած խնդիրները, այլ ոչ թե նպաստում դրա գործմանը, մինչդեռ քրեական արտադրության հիմնական գործառույթը պետք է ունի ուժողի պահանջները բավարարելու և շահերի պաշտպանելը։ Քրեական արտադրության համակարգով ուժողի պահանջները բավարարելու և շահերի պաշտպանելու ուղղությամբ միջոցներ ձեռնարկելու պետությունների պարտավորությունը սահմանված է նաև ՄԱԿ-ի հռչակագրում, որի 4-րդ կետի համաձայն հանցագործությունների դժողների ու ներպետական ունեցության համապատասխան պետք է ունենա արդարության մատչելության և իրենց պատճառած վնասը արագ փոխհատուցման իրավունք։ Հռչակագրի 6-րդ կետի համաձայն անհրաժեշտ է օժանդակել այն բանին, որ դատական և վարչական ընթացակարգերը ստեղծեն համապատասխանային հանցագործության զոհերի պահանջներին, այդ թվում դատական քննության ընթացքում դժողների դերի, դատավարության իրականացման կարգի ժամկետների արդյունքների մասին դժողներին տեղեկատվություն տրամադրելով, վարույթի ցանկացած փուլում գործողության վերաբերյալ դժողների կարծիք արտահայտելու հնարավորությունն ապահովելու և այդ կարծիքները քննարկելու եղանակով, հատկապես երբ ժառանգի վերաբերում են դժողին ամբողջ դատավարության ընթացքում դժողին անհրաժեշտ օգնություն տրամադրելու եղանակով և գործերի քննության անհատի ձգտումների կանխելի և փոխհատուցման մասին կարծված որոշումները կատարելու միջոցով։ Սահմանական դատարանը 2018 թվականի հունիսի 26-ին ՍԴՎՈ 1421 որոշման պահանջների համաձայն վիճարկող իրավակարգավորման շրջանակներում դատարանը կարևոր է համարում անդրադառնալ անձին լսելու իրավունքի երաշխավորման մեկ այլ համատեքստում ևս։ Դատարանի կողմից լսվելու սահմանադրական իրավունքից օգտվում են ոչ միայն ազատությունը զրկված անձի, այլ նաև յուրաքանչյուր, ով վիրացնում է իր արդարադատականության սահմանադրական իրավունքը։ Գործը դատական քննության նախապատրաստելու փուլում դատարանի կողմից կալանքի, ինչպիսի նաև է սահմանադրական դատարանի դիրքորոշումը, ինչը առաջացյալ դատարանի կողմից սխալ մեկնաբանությանը արժանացել։ Ուրեմն սահմանադրական դատարանը արձանագրել է, որ գործը դատական քննության նախապատրաստելու փուլում դատարանի կողմից կալանքի որպես խափանման միջոցի վերաբերյալ հարցի քննության ընթացքում պետք է ապահովել ինչպես պաշտպանության, այնպես էլ մեղադրանքի կողմի մասնակցությունը ելնելով քրեական դատավարության ընթացքում մրցակցության սկզբունքի ապահովման անհրաժեշտության։ Կարծում եմ, որ մեղադրանքի կողմը ես հիմա չեմ բացատրի, թե մեղադրանքի կողմը ովքեր են, ինչը քաջայինի նաև պաշտպանության կողմին և դատարանի, այդ առումով չեմ կարծում, թե ինչպես կազմը ինչպիսին է, և դատական քննության այդ թվում նաև նախապատրաստումը 60-ամյա համարվում իրավունքների և ազատությունների պաշտպանության ապահովման առումով, եթե այն համապատասխանում է արդարության պահանջներին և հիմնված է մրցակցության սկզբունքի վրա, հիշյալ հանգամանքը կալանքի որպես խախտման միջոցի վերաբերյալ հարցի քննարկման դեպքում ենթադրում է դատարանի կողմից անհրաժեշտ պայմանների ապահովում կողմերի իրենց դատարական իրավունքների իրացման և դատավարական պարտականությունների կատարման համար։ Բացի դրանից, անհրաժեշտ է դատարանի կողմից իրականացնել իրավական անհատական ինտերեսի մասնակցություն, այդ թվում իրական հանգամանքների ինքնուրույն գնահատման միջոցում որոշում կայացնելու համար, ապահովելով պաշտպանության և մեղադրանքի կողմերի իրենց դիրքորոշումները ներկայացնելու հնարավորությունը, բացառելով կամայական սուբյեկտիվ հայեցողական և չհիմնավորված մոտեցումներ։ Ինչպես արդեն նշել եմ, գործը դատական քննության նախապատրաստելու փուլում մեղադրանք քոչարյանի խախտման միջոցի հարցի քննության վերաբերյալ ծանոթացած չեմ եղել։ Ավելին, դատական լիստի ներկած ուժով կողմին նախագահ դատավորը թույլ չի տվել մասնակցել մեղադրյալի խախտման միջոցի քննությանը, դա վերաբերում է Վահե Գրիգորյանին, արգելել է հանդեսել համապատասխան դիրքորոշման, առարկություն ներկայացնել, մինչդեռ մեղադրողներին այդ հնարավորությունը տրվել է։ Այսինքն դատախազներին լսված լինելու իրավունքը, որը բխում է մրցակցային դատավարության սկզբունքին, չի սահմանափակվել, սակայն ուժով կողմի համար այլ մոտեցում է ցուցաբերվել, անտեսելով այն հանգամանքը, որ ուժող կողմը ևս մեղադրանքի կողմ է, ավելին ուժող կողմը սուբսիդիար մեղադրող է։ Հայաստանի Հանրապետության քրեական գործերով դատական պրակտիկան սուբսիդիար
իրար մեղադրողի գործառույթ իրականացնելու դժողի իրավունքը ներդրվել է վճռապետ դատարանի 26/03 2010 թվականի ԵՇԴ 0057/0609 որոշմամբ։ Ես կրկին չեմ ամրապարանում պետության պոզիտիվ պարտականությունների, որոնք կոչված են պաշտպանելու անձանց իրավունքներն ու օրինական շահերը։ Ես դատարանը համարում եմ պետության ներկայացուցիչով պետք է ապահովել մի 13 հոդվածի համաձայն մեր իրավունքի 13 հոդվածի իմաստով արդյունավետ իրավական պաշտպանության դժողների իրավունքը, ինչը չի արվել, ապահովել եմ կատարել նախաձեռնական որոշումներից, որոնք համդում են եվրոպական նախաձեռնական որոշումներից, և գտնում եմ, որ այդ որոշումները ևս կիրառելի են իմ կողմից մատնանշված իրավակարգավորման շրջանակում։ Դժող Արթուր Ավասյանին ուղարկված դատավարական փաստաթղթերից բազմաթիվ երևում է, որ Երևան քաղաքի ընդհանուր իրավության դատարան նախագահ դատավոր Գրիգորյան 2010 թվականի մայիսի 7-ին վարույթը ընդունել քրեական գործը ըստ նախադրանքի Ռոբերտ Քոչարյանի ուսմանի, քրեական գործի շրջանակում նշանակվել է հակամարտչուցի քննության մոտ մեղադրումների և պաշտպանության կողմից ասացությամբ իրականացվել է հակամարտչուցի քննություն, բացահայտումներ անտեսելով դժողների իրավունքները։ Հետևաբար կայացված խաթարել է արդարադարձության բուն էությունը, կողմերի համար կրկին ստեղծել է անհավասար պայմաններ և դժողներին զրկել իրենց դիտորշումը արտահայտելու իրավունքից։ Եվ քանի որ առաջ էր արդիքապակցությամբ, նաև ուզում եմ անդրադառնալ պարոն Ֆուդորյանի և պարոն Օրբելյանի այս դատական միստի սկզբնամասում դժողներից մեկի իրավունքները այսպես ջանասիրաբար պաշտպանելու ցանկությանը։ Ասեմ, որ և այն մտավախությունը պարոն Օրբելյանի, որ չի ուզում, որ մեկ իրավունքները խախտվեն, որ կայացվող դատական ակտը հետագայում նաև խոցելի չլինի, ավելին ասեմ, որ եթե բավարարվի մեր մերժվի մեր բողոքը այդ ակտը լինի խոցելի, ասեմ, որ հենց ձեր տրամաբանության մեջ այս կայացված դատական ակտը արդեն խոցելի է, որովհետև դժողներ բացարձակապես այս միստին ներկա չեն եղել և դատարանը չի կարող այս դատական ակտը որպես օրինական ակտ ճանաչել։ Խոսքը վերակնիչ դատարանի մասին է և այս առումով իմ և ձեր տեսակետերը առաջի անգամ հանգամ։ Խափանման միջոցի քննարկման ժամանակ լուծման ենթակա հարցերի շրջանակը, որոնք ցանկանում եմ անդրադառնալ, վերաբերվում են հետևյալին. քրեական դատավարության ընդգրկի 135 հոդվածի պահանջները խախանման միջոց ընտրելու հիմքերի առումով հստակ են և դրանց կապակցությամբ առկա է վճռապետ դատարանի մի քաղաքական դատական ակտերով անդրադառնալ դիրքորոշումներ, ինչը տեղ չի գտել ընթացած միստում և կայացած դատական ակտում։ Նախ հարկ են համարում անդրադառնալ այն հանգամանքի, որ դատարանը բողոքարկող որոշման մեջ կապված նախկինում կայացված ակտերի օգտագործման իրավաչապության հետ դրսևորել է ակնհայտ կամայականություն, ինչը ցույց է տալիս, որ դատարանի սկզբան է ունեցել է նպատակաուղված միտում Ռոբերտ Քոչարյանի խախանման միջոցը փոխելու արդյունք։ Բողոքի առաջին երկում ներկայացված գործողությունները պետք է դասել դատավորի կողմից դիտավորության քրտված խախտի մեջ շարքին և դա լրացնել նորով։ Դատարանը կայացած դատական ակտում ըստ էության ոչ թե անդրադարձել է կալանքի պահպանման կամ չպահպանման նպատակահարմարության հարցին, այլ վկայողջել է մի շարք նախկինում կայացված դատական ակտեր, որտեղից փորձել է օգտագործել բացառապես Ռոբերտ Քոչարյանի օգտին արձանագրված դիրքորոշումները, մնացած որոշումներով արտահայտված գնահատականները, այդ թվում իրավական դիրքորոշումները անտեսելու եղանակով։ Դատարանը հիշատակել է Երևանի ընդհանուր իրավության դատարանի 2019 թվականի մարտի 15-ի և վերակնիչ քրեական դատարանի 2019 թվականի ապրիլի 11-ի որոշումները, որոնք կապված են Քոչարյանի կատարման կալանքը որպես խախտման միջոց ընտրելու հարցին։ Դատական ակտում մատնաշվելու քննշված որոշումներով արձանագրվել է, որ քրեական օրենսգրքի 311 հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով Քոչարյանի վերաժողով արարքում հիմնավոր կասկածը բացակայում է այս հանգամանքը իր դուրսը իր համար դարձել նախադրյալների միջև անտեսել է, որ վճռապետ դատարանի 2011-2018 թվականի որոշմամբ և վերակնիչ քրեական դատարանի մեկ այլ որոշմամբ փաստել է, որ նախագահ Ռոբերտ Քոչարյանը չի օգտվում կալանավորման և քրեական հետապնդման անձեռնմխելիության իրավունքից, ստացվում է, որ դատարանը ձևական է հողում արել այս փաստերին։ Վճռապետ դատարանի նշված որոշումը պարտադիր է դատարանի համար որպես իրավունքի աղբյուր, այսինքն առնվազն առելուտ օբյեկտիվ երևալու համար դատարան չպետք է անտեսել վճռապետ դատարանի վերոշյալ իրավական դիրքորոշումը և Քոչարյանի անձեռնմխելիության բացի դիմել սահմանական դատարանը։ Ուժով կողմը գտնում է, որ Ռոբերտ Քոչարյանի կազմում պետք է պահպանվեր կամանալությունը։ Խոսքը ուղղվում է Դավիթին,
ես անհարմար եմ, ես մեկից ավել անգամ բազմիցս ձեզ խնդրում եմ, օրդորում եմ, որ տակը պահպանեք, չխոսեք, դժվար է, չխոսել է, եթե չեք կարող ձեզ ձեզ պետք, խնդրում եմ դուրս եկեք, ինչի անպայման սանկցիա կիրառեք, հիմա ես ձեզ բազմիցս նախազգուշացրել եմ, որևէ խնդիր չունեմ, հենց հիմա կարող եմ բոլորի թերավիրել կամ միանգամից առաջարկել, որ դուրս գա, բայց ո՞ւ մեր նպատակը դրա համար մենք չենք եկել այստեղ, եթե եկել եք, ուրեմն հետաքրքրում է, ուզում եք նստեք ու կնդրեք, բարի եղեք ձեր իրավունքը հետ եղանակով իրացրեք, Տիկի Սաֆարյանը խոսում է, իրավունքն է իրացնում, մինչդեռ դուք խանգարում եք, նույնը պաշտպանության կողմի ելույթների հայտարարությունների միջնորդությունների ընթացքում է, ես չգիտեմ, կարելի է այդքան զգուշացնել, կներեք Տիկին Սաֆարյան, իրացնեք ձեր իրավունքը, հոդվածի երրորդ կետի շրջանակում կարանտից ազատարձակում մերժելու համար իրավաչափի համարվում երկու հիմք է, մեղադրյալի դատական քննության չներկայանալու ռիսկը, արդարադրության իրականացմանը խոչընդոտելը։ Մեղադրողների կողմից Քոչարյանի հակամիջոցի հերթական քննարկման վերաբերյալ լուսումներում հիմնավոր հաստատվել է ինչպես կողմից դատական ռիսկին չներկայանալու արդարադրության խոչընդոտելու և փախստի դիմելու ռիսկի հավանականության բացահայտումը ունենալու անվտանգը, որը հիմնված է որոշակի ապացույցների վրա, քրեական գործի ամբողջ նյութերի առանցքային հանգամանքներում նրա ունեցած լիդերի դերի գնահատելով, ուկաներից շատերը մասնապես զինվորականները օբյեկտիվ ցուցումներ են տվել իրենց Երևան քաղաքական նպատակների և այլ հանգամանքների վերաբերյալ, ինչը ակնհայտորեն չի բխում Քոչարյանի շահերից։ Հետևաբար դատարանի մտահոգությունը ոչ միայն պետք է լիներ Քոչարյանի շահերին առաջնային տեղ տալու և կապաման միջոցը փոխելու սուբյեկտիվ դրդումները, այլ այն գործի քննարկումը պահանջում է լայնածավալ պատկերացում պայմանավորված բուկայի վրա ազդելու ապացույցները վերացնելու և այլ հանգամանքներով։ Կոնկրետ Քոչարյանի պարագայում գործում է նրան ազատության մեջ թողնելու ռիսկի և վտանգի իրական լինելու կանխավարկածը, և դա հաստատվում է քրեական գործի 76 հատորում հաստատված հանգամանքներով, 2008-ին տեղի ունեցած իրավիճակների զարգացումներով նրան ունեցած դերով, դրանց մեծածավալ բնույթը, կազմակերպության աստիճանը, նրա կողմից դրսևորած հակաօրինական վարկածը և հետևանքների նկատմամբ դրսևորված մեծագույն ռիսկը, իշխանության տրանջարկման սկզբունքի ակնհայտ խախտումների փաստը, որոնք պետք է գնահատվեին և Քոչարյանի հակամարտ միջոցը չփոխվեր։ Գործիքներից պարզորոշ է, որ գործով ասող մյուս մեղադրյալները ամսից Քոչարյանի նախաձեռնության օգտագործել են բոլոր հնարավոր միջոցները զոհ և այլ ուժերներ քաղաքական կյանքի ներքաշելու և նման իրավիճակ ստեղծելու համար, այս գործընթացը միտված է եղել երկու ռազմական դրություն հայտարարելու, հանրապետի և ընտրությունների արդյունքների ստուգման օրինական գործընթացի իրականացումը կանխելու, տեսարտակարգ դրություն հայտարարելու որոշումը, իր ու իր քաղաքական թիմի համար ստեղծելու այնպիսի քաղաքական իրավիճակ, որում հնարավոր չլինի ապահովել ընտրությունների արդյունքների օրինական ստուգումը։ Իսկ այս բոլոր ապահովությունները և գործընթացների խոչընդոտները բացառապես պետք է վերագրել ժողովրդի անվտանգության երաշխավորին Ռոբերտ Քոչարյանին, նման ապօրինի գործողություններ կատարելու և սահմանական կարգի տապալու համար նա եղել է ապահովադրված նաև այլ մեծ տերությունների կողմից, որի մասին կխոսեմ առանձին։ Այնուամենայնիվ դրամով պայմանավորված, որ միայն եվրոպական կառույցներին մտահոգեց Հայաստանում նրա և նրա հաջորդ նախագահի կողմից ստեղծած վիճակը, ժողովրդական սկզբունքներից և նույն ժողովրդավարություն սնահանջը, քաղաքականությունով պայմանավորված մասսայական հրացանքները։ Քոչարյանի կամանքը փոխելու դատանի համոզմունքի պատրանքային լինելու փաստերը հետևյալն են։ Ուժով կողմ գտնում է, որ դատանը խախտել է ներպետական և միջազգային նորմերի պահանջը, նախադեպային որոշումներով արտահայտված իրավական դիրքորոշումները, մասնավորապես ռիսկի կապակցության մարված մեկնաբանությունը, եթե ձևավորված իրավական դիրքորոշումն այն է, որ ռիսկը պետք է լինի որոշակի և ապացույցների ժայռված, և դա վերաբերում է վկայի վրա ազդելու, ապացույցների վերացնելու և այլ հանգամանքների, որով վտանգում են արտարարության իրականացմանը, ապա դրան դատարանը չէ կարող անտեսել, ինչը դրսևորվեց առանձին ընդգծվածությամբ։ Անդրադառնալով գործի կոնկրետ հանգամանքներին, պետք է փաստել, որ Քոչարյան ջանքերով է խախտվել իշխանությունների տանջանքման սկզբունքը, քրեական գործով կամ տեղեկություններ առ այն, որ գլխավոր դատախազությունում գործերը շտապ, դատարանները եղել են քաղաքականացված վիճակում, չեն իրականացրել դատական իշխանության գործառույթ, Սաղաթելյան ընդդեմ Հայաստանի գործով արձանագրված իրավական գնահատականները դրա արդյունք, դրա գնահատականներն են, և դրա նախաձեռնողը իր սահմանությամբ ամրագրված ժողովրդի պատասխանատուն հանդիսացել է Ռոբերտ Քոչարյանը։ Քրեական գործի ուսումնասիրությունից կարող ենք հաստատուն կարծիք ձևավորել Քոչարյանի ունակությունների մասին, և երբ հարցը դրվում է արդարդացան ու խոչընդոտելու նրա ունակություններին, ապա ձևավորված համոզմունքը հաստատում է ռիսկի իրական այլ ոչ թե պատրանքային լինելու մասին դատանի եզրահանգումը։ Եվրոպական դատարանը պարբերաբար շեշտադրում է կատարող ներպետական դատարանների կողմից հիմնականում ամբեսվող այն հանգամանքի կապակցությամբ, ինչպիսի
երբեք անձի բնութագիրը, նրա բարական հատկանիշները, գույքային վիճակը, զբաղմունքը, երկրի հետ կապակցության աշխարհը։ Քոչարը Հայաստան Հանրապետության հետ թե անցյալում ուժի պաշտոնավարման տարիներ թե ներկայումս կապված չի եղել, Հայաստան Հանրապետության ժողովրդի հետ կապված չի եղել, այսինքն Հայաստան երկրի հետ կապված չի եղել, աշխատել է ՌԴ-ի, աշխատում է ՌԴ-ի, հիմնականում բնակության վայրը Ռուսաստանի Դաշնությունը, և չեն կարող բարական հատկանիշները բաց դնարկվել մի անձի մոտ, ով եղել է երկրի նախկին նախագահ և վերաբերումը իր կողմից կատարված հակառակորդական բարդավիճի հանդեպ զուրկ է քննադատությունից, ունեն նույն մտածողությամբ, ովքեր սպանվածներ ծնողների մոտ տոնական տրամադրությամբ Եվրատեսիլի երաշխիքի ներքո մասնակցություն Քոչարյանի ապահովման միջոցի քննարկմանը դիտալով սադրիչ գործողությունները, ինչպիսին թույլատրել 2008 թվականին։ Առաջին ենթարկի կապակցության դատանի օբյեկտիվ եզրահանգման չէ կարող, քանի որ եզրահանգման օբյեկտիվության չափանիշը դրական ոչ նյութերի տեղեկացվածությունն է, այդ նյութերի օբյեկտիվորեն ընկալելու ցանկությունը։ Ակնհայտ է, որ դատանը չէ կարող մեկ շաբաթվա ընթացքում ծանոթանալ դրական ոչ 78-ի նյութերին, և 2015 թվականի մայիսի 13-ին նշանակի դատականից այն նյութերը օրեր շարունակ լսել պաշտպանության օրենքի խախտման միջոցի և առաջնություն չունեցող հարցերի քննարկումներին։ Այն որ դատանը չէ կարող հասկա ժամանակակարծում գործընթերին ծանոթանալ, արձանագրել է նաև պաշտպանության կողմը և հայտնել բացառ։ Իսկ դրական գործընթերին չծանոթանալու հետևանքը եղել այն, որ դատանը հանրային շահի այցելում բարձրության անվտանգության կարևորությունը չի գնահատել հոգաների տված տեղեկությունների և դրանց մեջ ներազդելու Ռոբերտ Քոչարյանի օբյեկտիվ հավանականության պատճառները հետևանքային կապում, և չի ցանկացել պատկերացնել այն հնարավոր իրավիճակը, ինչը նա կարող է ստեղծել ազատության մեջ գտնվելու պարագայում։ Եվ դատանի կողմից այս կապակցությամբ հիշատակված նախադեպային որոշումները հակասում են խափանման միջոցի փոփոխման նպատակահարմարությանը, շարունակում են մնալային հիմնարար մեջ շարունակում են մնալային հիմնարար համոզմունքին, որ դատանը պետք է անկողոք թողնել նախկինում ընտրված խափանման միջոցը։ Եվ ավելորդ է անգամ հաստարկել, որ հնարավորությունների անսահման դաշտում հենց դատանի դրսևորած նման քայլով դատանի կողմից արդյոք չի վտանգվել գործող ձեր ներված ապացույցների ճակատագիրը, և կրկին կասկածիտակ են դնում դատանի անհրաժարությունը, և համոզված պնդում, որ այս քայլով դատանը հենց նման նպատակ են ունեցել է։ Դա նաև վերաբերում է գործի վարույթը նույն ժամանակ կասեցնելու, սահմանական դատան ուղարկելով արհեստական գործընթացին և դատանի շրջանային վարկածի դրսևորման։ Ընդ որում հանրային փաստ է, որ սահմանական դատանի դատավորների գերանշել մասը նախկին նահանգապետ Քոչարյանի կողմից են նշանակվել և ակնհայտորեն հակված են նրա շահերի պաշտպանության։ Ուստի նրա նկատմամբ խափանման միջոցը փոխելով դատանը չի ապահովել սուբյեկտի դրսևորումների հնարավորություն, այլ հնարավորություն է տվել նրան անձամբ զբաղվելու այս հարցերով։ Ընդ որում հենց դատանում նրա դրսևորված վարկագիծը չէ կարող դատանի ուշադրությունից դուրս մնալ և օբյեկտիվորեն հանգեցնել այն համոզմամբ, թե Քոչարյանի վարկի նկատմամբ հնարավոր է վերահսկողություն։ Բոլոր աշխատակիցների վարկը հակառակորդական եղանակներով իր համար ցանկալի եղանակով օգտագործել և վերահսկել։ Մեղադրել Քոչարյանը և իր համախոհներ դերերի խափանման միջոցի քննության օրերին դատանի դիմաց ուղղված և գիտակցաբար բռնություն են կիրառել ակտիվ ներողություն Քոչարյանի համախոհները, կիրառել ակտիվ քաղաքացիներ Գասպարի դեպքը դրա ամենահարկավոր ձևն է, և դժողի ներկայացուցիչների նկատմամբ, կոնկրետ իմ նկատմամբ, վախեցած ոստիկանները գործնական որևէ միջոց չեն ձեռնարկում, անգամ դատան մուտք գործելու ցանկություն ունեցող քաղաքացիներ, այդ թվում ներկայացուցիչները ազատ ելույթ չեն ունեցել, և նրանց մասնագիտական աշխատանքի խոչը դոտել են վերջիններս։ Այս վտանգավոր գործընթացը ուղեկցվում է դատանի դարաշրջում ընթացող կոպիտ խախտումներով, մասնապես դատանը Մեղադրյան Քոչարյանին դիմել է բացառապես պարոնով, երկարտեք ընդմիջումների ժամանակ նրան թողում է դատանի դահլիճում, որը հակասում է գործող կարգին, և դրանով ևս ընդգծվում է Քոչարյանի կողմից դատական գործընթացի վրա ազդեցության չափը և դրա վտանգավորություն դատական իշխանության իրականացնելու առումով։ Այս ամենից հետո չի կարող չգործել ձևավորված հիմնական համոզմունք առայն, որ նա կազմի նաև գործող անցնող մյուս ամսանց վրա, և այս վարկածով հանրությանը ցույց տալ իր անպատժելության չափը։ Դատարանի պահպացվող օբյեկտի դիտորդի մոտ անգամ չի առաջացրել վստահություն, դատական իշխանությունը արդար դատականության չափանիշներով իրականացնող ուժ ու եթերով անգամ տեսանելի եղել այս ամենը։ Նա նույնաբովանդակ պահված դրսևորել է նաև մեղադրողի նկատմամբ շարունակելով պահպանել իր հանդուկը և այն ենթարկելի ոճը անպատժելության անպատժելությունն օրենքից։ Դատան անգամ այս պայմաններով դրսևորեց անգործություն Ռոբերտ Քոչարյանի վարկի նկատմամբ իր օրինական լծակները օգտագործելու հարցում։ Քրեական դատավարության ունեցքի 145 փոխարեն ենթադրվող խախտումները։ Ընդունելի չէ դատարանային դատողությունը, թե Քոչարյանը կամ ուղին ներկայացել է ՌԴ-ից և հարցաքննվելու միջոցով։
կարմ է նրա քնության ներկանալ ոչ փոխանցելու հանգամանքի մասին։ Այդեն որ եթե քոչանը փոքր ինչ հասկանում ունենալ, որ իրեն վերադրված մեղադրանքի կապակցության բանը միակասում մարմինը հանդգնություն եւ մտադրություն ունենալ ապացույցների բավարարության հիմքով մեղադրանք առաջադրելու հարցում, երբեք կամովին չեն ներկանալ քնության, ինչպես Միքայել Հարությունյանը, Բաք Հարությունյանը եւ մյուսները։ Իսկ վերաբերում է դատավոր Ազարյանի կողմից նրան ազատելու ազատ արձակելու ժամանակապատվում փախուստի չդիմելու դատարանի դրական դիսկորոշմանը, ապա դատարանը փորձում է անցնել Գերեվան այն հարցից, որ ազատ արձակումից հետո մի քանի օր հանրության մեջ բարձրացվում եւ քննարկվում է Ռոբերտ Քոչարյանի անձագիրը բարի իրականացող մանին ուղղելու հարցը, եւ պաշտպանները փորձում են դրան ներկայացնել որպես տեղաշարժի ազատությունից զրկելու կոնվենցիայի երաշխավորված խախտում, բացի այդ նրա նկատմամբ ընտրվել է Չերնոյի մասին խախտումը։ Քրեական դատավարության արեսկերտի 140 հոդվածի իմաստով դատարանը Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ իրարժե գտել անձնական երաշխավորություն եւ որպես Քոչարյանի երաշխավոր ընդունել այն անձանց, ովքեր պատի կապ ունեն սույն քրեական գործի փաստերի եւ միջակայքային հանգամանքների հետ, գործով կարող են ներդրվել որպես կասկածյալներ։ Քրեական գործի հատողներով, մասնավորապես 20-ից 25 հատողներով արտահայտություններով բազմաթիվ ծուսումներ, եթե հիմա ցույց կարող են հրապարակել, հիմնավորում են այն փաստը, որ 2008 թվականի փետրվարի մարտունեից երկուս դեպքերի մասնակցելու համար դեռևս 2008 թվականի Երևան Բերլին Լեռնային Հայաբաղի Հանրապետության զինվազոր կասկածարու զինված խմբավորներ, որոնց մասնակցել են մարտունեի սահմանական կարգի տապալման գործընթացը։ Այսինքն, նախին եւ ներկայիս նախագահները ոչ միայն ցուցող շրջանավներում գործի համար իական նշանակություն փաստերի հետ կապված կարող են արժեքավոր ճարտարապետություններ հայտնել բազմիակասող մարմին, այլ ինչու ոչ, կարող են մեղադրյալներ դառնալ կախված քրեական գործի հետական ընթացքից առկայ անջատված մաս։ Ավելին, Լեռնային Ղարաբաղի զորքերի մասնակցությունը 2008 թվականի մարտի 1-ին իրադարձությունները թույլ են տալիս ենթադրել, որ Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սարգսյանը չպետք է ցանկանային, որպեսզի բացահայտ այս քրեական գործը իրենց համագործակցություն նշած պատճառներով, որով պայմանավորված նրանք իրենց պարտքը համարեցին հանդես գալ որպես երաշխավոր։ Քրեական դատավարության ընթացքի 145 հոդված սահմանում է, որ անձնական երաշխավորի կարգավիճակ կարող է ստանձնել վստահություն բայերովանձի։ Անհասկանալի է, թե ինչպես է դատարանը Սարգսյանի և Ղուկասյանին դիտել որպես վստահություն ունեցող, եթե այս անձի կառուցում են այս դեպքերի հետ ապրում և իրենց գործնությունը ծավալում են Լեռնային Ղարաբաղում և ոչ Հայաստանի Հանրապետությունում։ Դատարանը Ղուկասյանի և Սարգսյանի հարցը չի ուղղել, Սարգսյանին հարց չի ուղղել տարզելու, թե ինչպես են նրանք պարտավորվում ապահովել Քոչարյանի պաշտպան վարչակիցը բանակի ընթացքում, երբ իրենք են ենթարկվել նրան Ղարաբաղյան ուժերը սահմանից բերելով եւ այդ գործընթացներում մասնակից դառնալով, եւ եթե Քոչարյանի երաշխավորները չարամուխորեն չկատարեն իրենց պարտականությունները, ինչպես են դատարանները պատկերացնում այն հանգամանքը, որ այս դեպքում Ղարաբաղի նախին եւ ներկայիս նախագահները ենթարկվեն պատասխանատվության։ Այս բոլոր հաստատներից երևում է, որ դատարանը սախտել է քրեական դատավարության արձակի 140 հոդվածի քաղաքները։ Ինչ վերաբերում է երաշխավորների վճարած գումարին, նախագահական ակտում չի նշվել, թե ինչ չափի գումար է վճարվել և երաշխավորության ինչ բավարար չափանիշի ապահովել։ Դատան համտեսել է այն փաստը, որ Քոչարյանը մեծ կարողությամբ տերանձ է և այս հանգամանքը հաստատվում է սույն քրեական գործունեություններով, և այլ է երկրորդ նախագահ ունի մեծ կապերի շանս ունեցող անձանց շրջանակում, որպես երկրի նախագահ աչքի ընկել երկրի նշում հարցերը ռեպրեսի մեթոդներով լուծելու կողմնակից, որը նույնպես հիմնավորում է սույն քրեական գործով։ Ուստի նրան ազատության մեջ մնալու փաստը ինքնի վախ է առաջացնում գործող ազգականների, փորձագետների եւ այլ ազատվող։ Այս հանգամանքը, որ դատարան Քոչարյանը հայտարարեց, որ չկա այնպիսի երկիր, որտեղ զորք չի օգտագործվել քաղաքական նպատակներով, ոչ բացի հայտարարություն է, բայց միտքը սա է, թույլ է տալիս հետևություն անել, որ Քոչարյանը բնական է համարում զորքը մայրաքաղաք բերելով խաղաղ ցուցարարների դեմ օգտագործելը, և Սավակի Սաստափի առաջացումը հիմնավորում, որ այս անձը չի կարող ազատության մեջ մնալ, և բաց Սաստափից մեծ հավանականություն կա, որ նա օգտագործել է իր կապերը բույքային միջոցներ, կասի ոչ միայն դեր նշված անձանց վրա, այլ բարիք իրականացնող մարմնի վրա, որի մասին կայ նայում այդ փաստը, որ դատավոր Դավիթ Գրիգորյանը Քոչարյանին անթափից և դրանով պայմանավորված դատախազի վերաբերող պայմաններում անգամ որևէ միջոց չձեռնարկել։ Կանանց պահպանելու երկրորդ հիմքը Քոչարյանի փախստի վկայությունն է, ինչպես արդեն նշեցինք,
Վերջինս ունի ոչ միայն մեծ կարողություն ֆինանսական միջոցներ, այլ մեծ կապեր, ինչպես Հայաստանի եւ Բարավոլիներսում, այնպես էլ Արևելքում, որի մասին է նկարում Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից Ռոբերտ Քոչարյանի 2019 թվականի ամանորի կապակցությամբ տրված շնորհավորանքը եւ Ռուսաստանի նախագահի խոսնակի կողմից ռուսական զրուներին տված հարցազրույցի շրջանակներում արված այն հայտարարությունը, որ Քոչարյան հանդիսանում է Վլադիմիր Պուտինի ընկերը, իսկ ընկերներին չի դավաճանում, որոնք ելնելով այն հանգամանքից, որ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերին եւ դրանց հաջորդող օրենքի օրերին ռազմի պաշտոնյաների կողմից որը դատապարտող խոսք չի ընչել երկրորդ նախագահի ստացած իրավիճակի եւ առաջացած հետևանքի մասին, ես կարծում եմ, որ այստեղ ևս արդա է երկրորդ ինքը հախուստի դիմելու մեծ հավանականությունը եւ հովանավորությունը. Այս փաստերը դատարան անտեսել է, ստուժող կողմը այն դատարանում ներկայացնելու հնարավորություն չի ունեցել. Հետևապես դատարանը իթիվ սայլոց հաղթել է մի երկի 5-րդ հոդվածի քրդատորենց գրքի 135 հոդվածի պահանջները եւ արդար դատարկանության իրավունքն ու կատարել է սխալ դատական ակտ։ Վերաբերյալի հիման վրա գտնում եմ, որ պետք է վերացնեմ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ ազգական երաշխավորություն ուժերի վերաբերյալ խափանման միջոցի որոշումը եւ խափանման միջոցը ընտրել կանոնավորումը։ Ավարտեցինք ինչ-որ։ Մենք ունենք պաշտպանել լրություն։ Պետք չի ծափահարել։ Տվեք աշխատենք։ Հիմա չեք եկել։ Եկել եք լսեք, չէ՞, լսեք։